Harfara oxun, Sırp oxun amen. Amen. Այն ինչ եղել է նույնն է լինելու ու այն ինչ կատարվել է նույնն է կատարվելու։ Բարևի տակ ոչ մի նոր բան չկա։ Գիրք ժողովի առաջին գլուխ 9-րդ տուն։ Եվ երկրորդ նույն բանը կրկնում է ժողովը իր այս գրքի 3-րդ գլխի 15-րդ տան մեջ նույն խոսքերը, որ ամեն բան նույնն է, ինչ որ եղել է նույնը լինելու է, ոչ մի նոր բան չկա։ Ինչ նկատի ունի Սովոմոնի իմաստունը այս խոսքերը գրելուց։ Արդյոք որ առաջել տանկեր են եղել, հիմա էլ կան սամայլոկներ են եղել, հիմա էլ կան։ Նա նկատի ունի, որ մարդկային հարաբերությունները, մարդկու էությունը ոչինչ չի փոխվում, ոնց որ առաջ սիրում էին, ատում էին, հիմա էլ նույնն է, ոնց որ առաջ պատերազմում էին ճիշտ այն ժամանակ նետուաղով, նիզակով, հիմա էլ են պատերազմում տանկով, դիկտատորով։ Այսինքն տեխնիկան միգուցե զարգացել է, բայց ոչինչ չի փոխվել իրայության մեջ։ Առաջ կոմպյուտերներ չկային, հիմա կան, բայց մարդը իրայության մնացել է նույնը, ոչինչ չի փոխվել, մարդը միշտ մեղավոր է, առանց Աստծո որսված վիճակում։ Սա է նշանակում, ինչ որ եղել է նույնը լինելու է, ոչինչ չի փոխվել, ոչ մի նոր բան չկա արևի տակ։ Մարդը միշտ, ուրեմն կարիք ունեցել փրկչի, թե Քրիստոսից առաջ, թե Քրիստոսից հետո։ Բայց մենք գիտենք, որ Տեր Աստվածը ամենայն դեպս մի նոր բան արեց այս աշխարհի մեջ, դա իր որդու աշխարհ ուղարկելն էր, որ երբեք չեն եղել, և այս բանը եղավ, և ամեն բան Աստված Քրիստոսի միջոցով նորացնում է, թե մարդուն, որպես անատապես, թե մարդկությանը, թե ամեն բան նորացնում է Տեր Աստվածը Քրիստոսի միջոցով։ Ես երբ որ անհավատ էի, երեխա ժամանակվանից մինչև քրիստոնյա դառնալս, ամենաշատ սիրածս գործը, որ աշխարհի, այսպես ասած, խոսքերի համաձայն արևի տակ անում էի, գիրք կարդալներ, իմ համար ամենամեծ հաճույքը գիրք կարդալներ, ուրիշ ոչ մի հետաքրքրություն սամարյա չունեի, եթե ինչ-որ հետաքրքրություններ կան, դրանք միշտ երկրորդական, երրորդական տեղ էին զբաղացնում, ես կարդում էի ամեն ինչ, ինչ-որ ձեռքս ընկնում էր, հեքիաթներից բռնցրած, փիլիսոփայական ես ինչ էի զարգացրած, ամեն ինչ կարդում էի։ Եվ երբ որ կարդացի, հետո Դաստայևսկի բան տենց տեսա, որ մեծագույն գրողը իր կարծածածներից ինքն է, բայց ինչ-որ մի բան կար, որ ասում էի մի հատ մտածում էին ժամանակ, ասում էի ես որ գրող լինեի, մի հատ ինչ-որ ձևի գիրք կգրեի, որ այսքան ժամանակ ինչ չի հանդիպել, այդ ժամանակ հլսովետ էր բանը, ինչ ակոչում էր, երբ որ փոստով բան ես ստանում, հաղորդագրվում ես, չէ, որ թերթը ստանում ժուրնալս, հա, բաժանորդագրված էի ինաստրանալ լիտերատուրա, տենց բան կար, այս ինաստրանալ լիտերատուրան էի ստանում, մեկ էլ բացեմ կարդամ մի բան, որ այն ինչ, որ ես մտածել էի, թե գրած էր, ինձ շատ էս իր երևի տենց Աստծո հլանավան ժամանակս, Աստծո այցելություններից մեկն էր ինձ, որ տեսա, որ կա տենց բան, ինձ էր թվում, թե չկա, այդ տեսակի մի բան էլի գրված, և ես որ կարդացի այդ ստեղծագործությունը, տեսա, որ ինչ, որ ես մտածել էի, նույնը թե գրած էր, բայց ավելի կատարյալ, ավելի ընտիր ձևով, այսինքն ես որ գրեի, դրա տենց ծաղրանկարը կար, դեռ շատ ավելի վատ տեսակը կլիներ, և ոնց որ թե ես գիրք գրելու ես մտքիցս ազատագրեց Աստված ինձ, հիմա անցնենք ես քրիստոնեական շրջանին, կարդում էի հայերենի գրքերը, կարդում էի տարբեր տեսակի աստվածաբանական գրքեր և այլն, և մտածում էի, լավ կներ մի հատ գիրք լիներ, որ ես ամեն ինչը, ինչպես ավելի, ոնց որ ասած իմի բերված լիներ, հոգևոր տեսանկյունից, ոչ թե զուտ տեխնիկական, այսպես պատմական և այլն, և հենց հիմա վերջացնում եմ այդ գիրքը, որ Աստված հետաքրքիր ձևով նույն բանը արեց, այդպես մի հատ գիրք ընկավ ձեռքս, որը գրել է ֆրանսիացի մեկ աստվածաբան, որը այն ժամանակ, հիմա ինքը երևի թե մահացած է, 70-ական թվականներին է գրված այդ գիրքը, այն ժամանակ ինքը Ֆրանսիայի հավատացյալ գրողների ասոցիացիա եղել, դրա ղեկավարն է եղել, և աստվածաբանությունը դասավանդել
Փարիզի համալսարանում այս գիրքը գրել, որը կոչվում է Առաջին Քրիստոնյա Հայրենի Աստվածաբանությունը, եւ այնտեղ գրված է հենց այն, ինչ որ ես ուզում էի, որ այսպես հավաքվաս, հենց այդպես, ոնց որ ես կուզենայի, բայց ինքը քանի որ Աստվածաբան եւ այսպես շատ լուրջ, շատ գիտնական մարդ է, շատ ավելի իհարկե լավ է գրված, քանի թե իմ մտքով ասում եմ, կարծում եմ եւ աճի քեզ տանում, այսօր վաղը երևի կվերջացնեմ այդ գիրքը, եւ սքանչելի այսպես գիրք էր ինձ համար, ճիշտն ասած գրեցի Մոսկվա բան, որ այդ գրքից արդեն արգել մեզ, ասացին չկա, դոյություն չունի, ես դա ինտերնետից էի քաշել դարձում էլի, ուզում էի մի քանի իմ ընկերներին բանին տայի, որ կարթեին, բայց վերջը, ամեն դեպքում երկրորդ անգամ ապացուցվեց, որ նոր բան չկա, ինչ որ դու մտածում ես, ինչ որ մտածում ես դու նոր բան ա, իրականության մեջ լինում ա եւ կա, եւ երբ որ կարթում էի այս հայրերից, սանս երեն մեկ տարի առաջ կարթում էի հայրերից մեկի գիրքը, Եպիֆան Կիպրացու, Եպիֆան Կիպրացու գիրքը աղանդների մասին, այնտեղ նկարագրում էր բոլոր կրոնները, մինչև իր ժամանակվա կրոնները եւ բոլոր աղանդները, մինչև Քրիստոսը եւ Քրիստոսից հետո, մինչև իր ժամանակաշրջանը, եւ տեսա, որ այսօրվա բոլոր աղանդները, որ մենք գիտենք, այն ժամանակ եղել է։ Իրո, ոչ մի նոր բան չկա։ Եվ այսօրվա շատ եկեղեցիների հարանվանություններ, շատ եկեղեցիների վարդապետություններ, որ կարծես թե մենք ասում ենք նոր բաներ են հորինում, նոր վարդապետություններ են հորինում, բայց ոչ մի բան նոր չէր, լրիվ նույնն էր, թե կրկնակի մկրտությունը, ասենք որին մեր եկեղեցիներ այն ժամանակ եղել է, թե այս հոգեգարստական ծայրահեղ դրսևորումները այն ժամանակ եղել է, այլ չեմ ասում ավելի լուրջ աղանդների, ավելի ծանր աղանդների մասին, բայց հետաքրքիրն էն ա, որ մենք պետք է հասկանանք, որտեղից ա գալիս ընդհանրապես այս աղանդավորությունը, ինչ ա մարդ ուզում մի նոր բան հորինի Աստված պաշտության մեջ, որտեղից ա գալիս այս բանը, հիմքում ինչ ա, սրա հիմքում ինչ ա, ցանկացած աղան, ցանկացած աղանդավոր, որ հիմնում ա նոր ուսմունք, առաջին հերթին ինքը շատ հպարտ մարդ ա, հիմքերի հիմքը հպարտությունն է, ինքը մտածում է այդպիսի մարդը, որը նոր ուսմունք ա ունենում, նոր այսպես վարդապետություն ա ունենում եւ սկսում ա տարածել, ինքը մտածում է, որ մինչեւ իրա ոչ մեկ ճիշտ չի հասկացել Աստվածաշնչը, այ ինքը ճիշտ հասկացավ, եւ հիմա քանի որ ինքը ճիշտ հասկացավ, ինքը առաքելություն ունի այս ճշմարտությունը, որ միայն իրան ա բացվել, բոլորին մնացածին ուրեմն բաժնեցի եւ այսպես տարածի։ Լինում է նաև մոլորություն, լույսի հրեշտակն է հայտնվում, Սատանան, որ այս լույսի հրեշտակը, չէ՞, հա, լույսի հրեշտակ, չի Սատանան, այո, լույսի հրեշտակը, ուղղակի Աստծուն հակառակ կանգնած եւ հակառակորդ Սատանակորդ, այս լույսի հրեշտակը երևաց Մուհամեդին, երևաց ուրիշ մեկ մարդկանց այսպես, եւ այս մարդկանց նոր գաղափարներ տվեց, բայց սրա հիմքում էր հպարտությունը, գիտեք մարդիկ ասում են ինձ հայտնվեց հրեշտակը, ինձ հայտնվեց Աստված, ուրեմն ես հատուկ մեկն եմ, ուրեմն ես ինչ-որ կարևոր մարդ եմ, եւ այսպես այսքան էս բոլոր բաների վրա, բաների հիմքում հպարտությունն է ընկած, դրա համար Սուրբ Հայրերը ասում են, որ քրիստոնեական ամենամեծ առաքինությունը խոնարհությունն է եւ հեզությունն է, Քրիստոսն էլ երբ որ ասում էր սովորեք ինձնից, չէր ասում սովորեք ինձնից, որովհետեւ ես հրաշք եմ անում, լավ քարոզում եմ, այսպես գիշերները չեմ քնում, աղոթք եմ անում, ծովեն պահում, մենք այս բաները իհարկե սովորում ենք իրենց, բայց ինքը երբ որ սովորացնում էր, ասում էր սովորեցեք ինձանից, որովհետև ես հեզ եմ եւ սրտով խոնար, սա է ամենակարևոր դասը, որ մենք որպես Քրիստոսի աշակերտներ, Քրիստոսի հետևորդներ պետք է ուրեմն սովորենք։ Երկրորդ բանը, որ աղանդավորության մեջ կա, սա այս է, մարդը, հպարտացած մարդը ուզում է իր մտքով Աստվածային գաղտնիքները բացատրի, բացահայտի, կարծես խորհուրդ ուզենա վերացնի էլի, Աստծո խորհուրդը, եկեղեցի բանը, պատարակը որ սկսվում է, խորհուրդ խորին, չէ, անհաս, անսկիզ, անհաս, բայց մարդը ոչ միայն մտածում որ հասել է այդ խորհրդին, այլ բացատրում է այդ խորհուրդը, ամենամեծ աղանդներից մեկը, որ արիոսականություն են կոչում, հիմա էլ սրանց Եհովայի վկաներն են, սրանց հետևորդները, համարյա նույն բաներն են ասում, ինչ էր ասում Արիոսը, ուզում էր բացատրեր
ինչպես կարա երողություն լինի կամ չլինի եւ այլն, եւ ես իրան տրամաբանական բաներով ուզեցավ Աստծո մեջ մտնի եւ Աստծո հերությունը բացատրի, դրա համար տեսնում ենք, որ սխալվեց։ Այն ժամանակ, մինչեւ քրիստոնեությունը պետական կրոնը դառնար կայսրության մեջ, քրիստոնյաները նեղության մեջ էին, իրանց հավատը վկայում էին իրանց կյանքով, իրանց արյունով, իրանց զովելով եւ այլն։ Երբ որ ազատություն եղավ, եւ երբ որ տեսա, որ քրիստոնեությունը խրախուսվում է, ահագին մարդիկ, կարիերիստ մարդիկ, այսպես տարբեր տեսակի իրանց ապագան քրիստոնեության մեջ տեսնելով այսպեսի մարդիկ եկան, լցվեցին եկեղեցի եւ այն մարտիրոսների սերնդին, այս Քրիստոսի համար այլանց արյուն թափող սերնդին, շուրջ այսպես մտավորականներ, բայց վատ իմաստով մտավորականներ մտան եկեղեցու մեջ եւ սկսեցին իրանց մտքով այս խորհուրդը, այս գաղտնիքը, որ Աստվածային խորհուրդը եւ ոչ մեկ չի կարող Աստծո ոչի բան հասկանա, եթե Աստված ինքը անձամբ չհայտնի այդ մարդուն։ Այս մարդիկ որոշեցին իրանց մտքով բացել եւ հասնել Աստծուն եւ այսպես սկսեցին փիլիսոփայությունով, իրենց գաղափարներով, այն ժամանակվա ուսմունքներով, որ հիմնականում այն ժամանակվա ուսմունքի ամենաբարձր բարձրակետը հունական փիլիսոփայությունն էր, Պլատոն, Արիստոտելես, այս մարդկանց, այս գաղափարների մեջ մտցրեցին Աստծուն, սկսեցին այս գաղափարներով Աստծուն քննել, Աստծուն բացատրել եւ ուրեմն ընկան հավատի կյանքից։ Եվ հիմա այն նույն վտանգը մեզ Աստվածում։ Մենք ինչ որ կուլտուրական, ինչ որ մշակութային հիմք ունենք, ինչ որ գաղափարներ ունենք, որ ժառանգել են մեր նախնիներից, ինչ որ դաստիարակություն եւ կրթություն ունենք, եթե մենք այս մեր շրջանակների մեջ սկսենք Աստծուն հասկանալ եւ Աստծուն բացատրել, մենք կընկնենք տարբեր տեսակի, այսպես դիվային զորությունների եւ սատանայական ուսմունքների գիրկը եւ կկորցնենք, կընկնենք հավատի կյանքից։ Ինչ հիմա ուրեմն Աստված դեմ է լոգիկային, Աստված դեմ է տրամաբանությանը, ռացիոնալ մտածողությանը։ Իհարկե ոչ, Աստված է ամեն իմաստության սկիզբը, ամեն տրամաբանության ակնոախտյուրը, բայց մենք պետք է հասկանանք, որ Աստված ավելի բարձր է, քան ցանկացած տրամաբանություն։ Աստված ավելի բարձր է, քան ցանկացած ռացիոնալիստական մտածողություն։ Եվ Արիոսի արածը այսպես հայերը հումորով բան էին անում, ասում էին թեոլոգիա, այսինքն աստվածաբանություն, Արիոսի արածը ասում էին տեխնոլոգիա, այսինքն ինքը տեխնոլոգիա մշակի։ Ոչ թե աստվածաբանություն, այսպես բառախաղ էին անում, որպեսզի բացատրեն։ Եվ հետաքրքիրը սա է, որ հայերը հավաքվեցին, ժողովարեցին, Նիկայի ժողովը առաջին, որ տերձերական կոչվեց այդ ժողովը, եւ սրադեմ դուրս եկա։ Հիմա այսօրվա 20-րդ, արդեն 21-րդ դարի մարդու մտածումը, բայց ես ինչի՞ պետք է 4-րդ դարի, 5-րդ դարի, ինչ որ մեկի ասացին հետևը։ Ես իմ քրքը չունեմ, ես իմ տրամաբանությունը չունեմ, դրանից հետո շատ ջրեր են անցել, շատ բանա փոխվել, ինչի՞ ես պետք է իրազ լսեմ։ Չէ՞, հարցածակում։ Կարո՞ղ է պատահի այս մարդներ, ճիշտ են մարդներ սխալ, ո՞նց իմանանք, ով է ճիշտ, ով է սխալ։ Շատ պարզ, Քրիստոսը ասում է, իրանց պտուղներից կճանաչեք իրանց, չէ՞, շատ ուսմունքներ կան, շատ վարդապետներ կան, շատ վարդապետություններ կան, ո՞նց պետք է ճանաչենք իրանց պտուղներից։ Նայենք այդ մարդկանց վիճակը, ասեցի, այդ աղանդավորները, աղանդավորները շատ հպարտացած, ամբարտավան մարդիկ են եղել, բոլորի կյանքը, որ կարդում ենք, իրանցից գող մարդասպաններ, նույնիսկ իրանց այդ գաղափարները տարածելու համար մարդկանց սպանող, աքսորով եւ այլն եւ այլն։ Եվ նայում ենք հայերի կյանքը, որոնք պահեցին հավատը, իրենց հավատի համար իրենց կյանքը զոհած, ամեն տեսակի նեղություններ հանձնարած եւ այլն։ Եվ երբ որ կարդում ենք սրբերի կյանքը, բացի կյանքը կարդալուց, նախ այդ կյանքը, որ գրվել է եւ եկեղեցին արտունել է, որպեսի գրվի, եկեղեցին շատ հետաքրքիր մի հատ բան ունեցել, ինքը սпасել է, երբեք մարդուն չի անվանել եկեղեցու սուրբ կամ վարդապետ կամ այլ, մինչեւ այդ մարդը չի մահացել, մինչեւ չեն տեսել իր գործերի վերջը, ոնց որ Պողոս առաքյալը ասում է, իրանց գործերի վերջը նայելով նմանվեցեք իրանց հավատին, չէ՞, իրանց ընթացքին։ Այսինքն եկեղեցին սпасել է, տեսնում է այս մարդը իրոք սրբության կյանք ապրում, թե ոչ, իրոք Աստծո պատվիրանները սրբության պահում, թե ոչ, թե զուտ խոսում է, բան անում, եւ տեսել են այս մարդը իրոք, եթե ապրել է Աստծո կյանքը, Աստծո ուզած ձեւով ապրել եւ
իրա ուսմունքներից վիճաբանություններ, պատերազմներ, կրիկներ չեն առաջացել, նոր այսպիսի մարդկանց ուրեմն սրբացրել է, տեսել են արդյոք խոնարհ թե չէ, այս առաջի հատկանիշն են նայել, արդյոք խոնարհությամբ հավարվում թե չէ։ Օրինակ, Աթանաս Ալեքսանդրացի, որ ամենամեծ այսպես հայրենիս մեկն էր ժողովի, ինքը երբ որ գնաց ժողով, հասարակ սարկավագ էր։ Այդ եպիսկոպոսները, պատրիարքները հավաքվել էին, իրան էին ասում, դու խոսա Արիոսի դեմ, իրան էին լսում, որտեղ ինքը ամենալավը գիտեր դրա դեմ ոնց խոսար։ Սարկավագ մարդ էր, սովորական, հասարակ, այսպես ասած, սարկավագ էր, բայց ամբողջ աշխարհի տիեզերական եպիսկոպոսները լսում էին իրան և իրա միջոցով ի վերջո գրվեց այդ նիկյո հանգանակը, որ մենք ամեն պատարակի ժամանակ կարդում ենք։ Տեսեք ինչ խոնարհություն ունեցել մարդիկ։ Մեր հայրերն էլ, որ գնացել են, այս աղանդավորները ձեռ էին առնում, ասում էին ծովի վրա, գիտեք այդ բանը, ծովը ցանեք, բան ես դու մենքով, հիշում եք, չէ՞, որ Գրիգոր Լուսավորչի որդին վերկացավ և ծովի վրա քայլելով, ես եզներով, այո, բանով, ութանով հերկես ծովը, ասում է, ես հերկեսի, դուք հիմա ցանեք։ Այսինքն, մարդիկ իրոք այսպիսի բաներ են արել և մարդիկ իրոք իրանց կյանքը և Քրիստոսն էլ, Տեր Աստվածն էլ ցույց տվել տարբեր տեսակի նշաններով, հրաշներով, այս մարդկանց կյանքը ապացուցել է, որ իրանք իրոք քրիստոնյա են, իրանք իրոք Քրիստոսի հետևորդ են, իրանք իրոք Աստծո որդիներ են։ Եվ, բայց իհարկե, մինչև ասում եմ, այս պետական կրոն դառնալը հիմնականում հավաքվում էին հասարակ մարդիկ, պարզ մարդիկ, որոնք այսպես ցենս փիլիսոփայական, այսպես գաղափարական բաների մեջ շատ չէին մտնում, ճիշտ ոնց որ մենք էլի, մենք էլ ենք շատ, ես ինչ-որի մեջ չենք մտնում, մենք ունենք եկեղեցու վարդապետությունը, դավանությունը, որը մեր սահմանները ապահով այսպես ոնց ցանկապատի պես, ոնց որ հինուխտում ասում են, որ տունը ցարկում ես, տանիքի վրա ցանկապատ ցարկի, չէ՞, որ երեխաները չգան, չընկնեն։ Ահա այսպեսի ցանկապատ է մեզ համար, մեր եկեղեցու դավանությունը, վարդապետությունը, որից առանցնենք, ավանկնենք, գլուխներս ծխվի։ Դրա համար մենք այս վարդապետությունը բան ունենալով, մենք պետք է ուսուցիչ դարձնենք, կենտրոնացնենք մեր քրիստոնեական կյանքը մեր հոգևոր պտուղներ բերելու համար, որպեսզի մեր պտուղներից մենք ինքներս նախ ճանաչենք, մենք քրիստոնյա ենք թե չէ։ Տեսնենք մենք ոնց ենք վերաբերվում, կարեկցանք կա մեր սրտի մեջ, եղբորս քրոջ հանդեպ թե ուզում եմ իրան վատ լինի, արդյոք երբ որ նեղության մեջ եմ, ուզում եմ օգնեմ, թե երեսս թեքում գնում եմ։ Շատ այսպես հասարակ բաներ կա, պարզ բաներ կա, որ ավետարանում գրած է, մենք կարող ենք կարդալ և ավետարանի լույսով ստուգենք ինքներս մեզ, տեսնենք մենք արդյոք համապատասխանում ենք Աստծո ուզած հավատացյալին, թե մենք այսպես բան ենք արել։ Այսինքն պարզ է, ժողովուրդը իրանց սիրտը նվիրում էին, իրանց կյանքը նվիրում էին, իրանց ունեցվածքն գիտեին, որ քրիստոնյա դառնալուց հետո իրանց բռնագրավելու են, ունեցվածքը բռնագրավելու են, ես կարող ասպանեն ընտանիքս պանեն, մարդիկ հանձն էին առնում, այսինքն իրանց կյանքը ապացուցում էր իրանց քրիստոնյա լինելը, և այդ ժամանակ հեթանոս աշխարհում այդ մարդկանց կոչում էին, քրիստոնյաներին կոչում էին մահվանից չվախեցողներ, այդպես հատուկ տիտուլ ունեին, տիտղոս ունեին, որ ասում էին մահվանից չվախեցողներ, իրանք գիտեին, որ որտեվ հեթանոսները շատ սիրելի, շատ սիրում գաղափարներ ունեին, բայց բոլորը մահից սարսափում էին, որտեղ մահի դեմին ինչ ուզում ես խոսա, ինչ գաղափար ուզում ես, ունեցի մահավոր եկա, ինչ պիարես, բայց այդ մարդիկ իրանց կյանքով ցույց էին տալիս, որ մահվանից չեն վախնում, և քրիստոնյաները կոչվում էին մահվանից չվախեցողներ։ Մենք վախենում ենք մահվանից, թե չէ։ Լավ, փառք Աստծո, եթե մեղք չենք գործել, եթե ձգտում ենք ամեն օր սրբությունը ավելի բանանել, մենք չպիտի վախենանք, ընդհակառակը մենք պիտի ուրախանանք, չէ՞, որտեղ այդ մահը միա դուր է բացում, որ մտնենք հավիտենական կյանք, չնայած հավիտենական կյանքը արդեն մեր մեջ է Քրիստոսի միջոցով, մենք մահը թողել ենք մեր հետևում, արդեն կյանքն է, բայց մենք սպասում ենք նաև մեր կյանքին, Հիսուս Քրիստոսին, որը պիտի հայտնվի, և մենք մտնենք այդ կյանքի մեջ վերջնականապես, հավիտենական կյանքի մեջ։ Ահա ուրեմն այս քրիստոնյաները, մեր այսպես հին եղբայր քույրերը, հասարակ ժողովրդից էին հիմնականում, և այսպես իրենց գլուխները չէին լցնում տարբեր տեսակի վարդապետություններով, այսպես աշխարհիկ իմաստությունով բանով և այսպես հարցերով, նուրբ ինտելեկտուալ հարցերով, նրանք ուզում էին այդ Քրիստոսի ավետարանը իրենց կյանքով ապրել։ Բայց ասում եմ, երբ որ ազատականացվեց, երբ որ դարձավ ազատ քրիստոնեությունը և դարձավ այսպես պետական կրոն, շատ այսպես փիլիսոփայության դպրոցներ անցած մարդիկ բաներ եկան և մի պահ եկեղեցու մեջ խնդիր առաջացավ, ասում էին Աթենք թե Երուսաղեմ, այսինքն փիլիսոփայություն թե սիրտ, իմաստություն թե հոգի, հա, ասենց բան է, և այդ ժամանակ էլ Աստված միշտ լուծումներն ունի, այնպիսի մարդկանց հանեց, Բարսախ կեսարացին, օրինակ Գրիգոր Նյուսացին,
որոնք աշխարհի ամենամեծ բաներն էին, ամենաբարձրագույն կրթությունն էին ստացել, բարսեղ կեսայացին Ռոմի կայսրի հետ նույն դասարանն են սովորել, պատկերացրեք ինչ կրթություն է ստացել։ Բանը, հայրերից մեկը, հայր Արսենը, որ գնաց անապատ և այդպես անապատում ապրեց, իրան կոչում էին կայսրերի հայր, որտեվ իրանց դաստիրակն էր, երկու կայսրերին ինքը դաստիրակում էր, ծեծում էր, բան դաստիրակ այն ժամանակ տենց էր էլի, ճիպոտով բանով ծեծում էին բաներ, որ մարդ դառնա։ Հա, այսինքն պատկերացրեք ինչ կրթություն, այսպեսի մարդկանց հանեց եկեղեցու մեջ ճիշտ Տեր Աստվածը, որոնք սուրբ հոգով լեցուն էին, սուրբ կյանք էին ապրում, բայց նաև մեծ ինտելեկտուալներ էին, որոնք այս հարցերին կարողացան պատասխանել։ Եվ եկեղեցու ավելի բազմարդիկ, մեր նման մարդիկ, այսօր իրանց կարդում ենք և տեսնում ենք, որ այս բոլոր հարցերը ինտելեկտուալ մակարդակի վրա էլ պատասխան ունի։ Բայց Հարիոսը կամ մնացած աղանդավորները ուզում էին, այսպես ասած, վատ իմաստով պարզեցնել քրիստոնեությունը, արժեքա զրկել, էլի։ Իրանք ինքը ասում էր, ոնց է, որ մեկ Աստված կա, բայց Քրիստոս ասում է, ես ու Հայրը մեկ ենք, բան, ինչ-որ սենց, բայց մի հատ բան էր ստեղծում, ստրուկտուրա էր ստեղծում, որը շատ նման էր հռոմեական կայսրության ստրուկտուրային։ Կայսրը կա, որ ամենաբարձրն է, հետո ինքը նշանակել է ինչ-որ ղեկավարներ, բաներ, հա, ասում է, եթե մեծ Աստված կա, հետո ինքը նշանակել է, այսինքն այդ Ռոմի կայսրական ստրուկտուրան տեղափոխում էր Աստծո մեջ։ Հայրը մեծ է, գլխավորն է, Քրիստոսը երկրորդն է, բան ասած ինչ որ, այսինքն եւ շատ հարմար է եւ ցավոք սրտի այդ կայսրերը բանը, որ տեսան, այսպես շատ ավելի պարզ է խորհուրդը վերացնել, խորհուրդը նսեմացնել, հետո ընդհանրապես վերացնել եւ ղեկավարել այս մեթոդներով, ոնց որ իրանց այսքան ղեկավարությունը, իրանց դիկտատուրան, իրանց միապետությունը Աստծուց Աստծո մոդելն է էլի դառնում։ Այսքան աղանդավորները այսպես սկսեցին ծառայել պետական շահերին և շատ հաճախ պետական շահերը և եկեղեցու շահերը բախվում էին և էլի այն մարդիկ, որոնք Աստծուն էին նվիրված, եկեղեցու վարդապետության պատճառով հանձն էին առնում աքսորներ, դժվարություններ, բայց պահում էին իրանց հավատը։ Սա շատ կարևոր է, այսպեսի մի պերիոդ էլ սովետի ժամանակ եղավ, մարդիկ ստիպում էին, որ քահանաները, վարդապետները դանոսներ գրեն, ովամտում եկեղեցի ամնազգանները գրեն և նրանք, ովքեր ճշմարիտ քրիստոնյային հրաժարվում էին և գնում էին Սիբիրներում, մեռնում էին, գնում էին գնդակը հարվում էին և այլն։ Այսպես մեր եկեղեցու մեջ են հարյուրներով, հազարներով այսպեսի սրբեր տվեց եկեղեցին, որոնք չհրաժարվեցին Քրիստոսից, իրանց հոտը չուրացան, իրանց վարդապետությունը չուրացան և այսպես իրանց հավատը պահեցին։ Հիմա այսպան խոսալուց հետո ասամ, մենք ինչ կապ ունենք այստեղ, շատ մեծ կապ ունենք, մենք էլ մարդիկ ենք, որոնք փորձությունների մեջ են ընկնում, որոնք դժվարությունների մեջ են, մենք մեջ են ընկնում, որոնք տարբեր տեսակի հարցակումների մեջ են ընկնում և եթե մենք ուզենանք ամեն ինչ խելքով բացատրել և եթե ինչ-որ բաներ չհասկանանք Աստծո արածներից, եթե մենք տեսնենք մեր ուղեղի մեջ չի տեղավորվում և մենք մտածենք, որ Աստված սխալ է, Աստված ուրեմն սխալ բան է գործում, քանի որ իմ տրամաբանությունը չի կարողանում այս բանը բացատրել, քանի որ իմ կյանքի փորձառությունը չի կարող սրան պատասխան գտնել, մենք պետք է շատ զգուշ մնանք։ Եվ այս Աթենքի և Երուսաղեմի, այսինքն մտքի և սրտի արանքում այս հարցը լուծողը ինչն է լինում, հավատը որպես վստահություն Աստծո, հավատը որպես վստահություն Աստծո։ Մենք պետք է վստահենք Աստծուն, ոնց որ Հոբը իր ամեն նեղությունների մեջ վստահեց Աստծուն և Աստված և Հոբի այդ երեք ընկերները, չորրորդ ընկերը ինչ էին խոսում։ Իրանք ինչ-որ գաղափարներ ունեին Աստծո մասին, շատ հաճախ ճիշտ, շատ որոշ դեպքերում էլ սխալ, այդ գաղափարների բանի մեջ իրանք բացատրում էին Հոբին, որ դու մեղավոր ես, դու մի սխալ ես գործել, Աստված չի կարա, այսպես անի, այնպես անի, եթե դու այդ բաները առաջ չտնես։ Եվ Աստված, երբ որ հանդիմանեց նրանց, հանդիմանեց որ որոշ առումով նաև Հոբին և ասեց, ով է սա, որ նսեմացնում է խորհուրդը։ Խորհուրդ կա, գաղտնիք կա, որ մենք պետք է միշտ հիշենք, որ Աստված գաղտնիք է, Աստված այսպես աններցենալի լույսերի մեջ է բնակվում։ Մովսեսը, որ գնաց, մտավ խավարը, խավարի մեջ, որտեղ մենք իշխար Աստծուն ճանաչենք, Աստված մեկ է, մեզ համար աններցենալի է, կարծես խավարի մեջ ենք մենք մտնում։ Եվ այս բանը հասկանալով մենք պետք է հավատով այս հարցը լուծենք, մեր մտքի, մեր տրամաբանության, մեր կյանքի փորձառությունը,
մեր կող մեր հետ կատարվող դժվարությունների, մեր երկրում կատարվող իրադարձությունների, համաշխարհային այս բաների մեջ հիմա ինֆորմացիան շատ է։ Մենք պետք է այս ամենի ինչի մեջ հավատով կարողանանք դուրս գալ սրտակից, հավատով լուծենք այս հանգույցը, այս դիլեման, այս խնդիրները, հավատով, բայց հավատով որպես վստահություն Աստծո։ Մենք պետք է վստահենք, որ Աստված բոլորիցս իմաստունն է, Աստված ամեն բան գիտի, ամեն բան իր կոնտրոլի տակ է վերցրել, ամեն բան ինքը տանում է ճիշտ ուղղությամբ։ Մենք պետք է վստահենք Աստծուն։ Երբ որ վստահենք, այն ժամանակ մենք շատ հարցերի պատասխանները կստանանք, շատ հարցերի պատասխաններն էլ այդպես էլ չենք ստանա, բայց կվստահենք Աստծուն, որ մենք, որ Աստված ճիշտ է, եւ մենք վերջում կիմանանք դրա պատճառները, դրա հետևանքները, դրա հիմքերը։ Սա է վստահող հավատը, որ ուզում եմ այսօր մենք մեր սրտերի մեջ հաստատում որոշենք։ Մենք հաստատ իմանանք, որ մենք մարդ ենք, մենք սահմանափակ կարողություններ ունենք, թե մտային առումով, թե ֆիզիկական, թե մեր հոգևոր առումով, մենք սահմանափակ մարդ ենք, բայց Աստված անսահման է, Աստված աննկարագրելի է, այս խոսքերը, որ ասում ենք Աստծո մասին, բայց սրանք են այսպես խոսքերը, որ ինչ-որ ձևի Աստված ուզում է մեր հասկանալ լեզվով, մեր հետ խոսա, բայց Աստված այս Աստվածն է, որը անհասանելի է, որը այն երևակայելն է մեր երևակայությունից, մեր ամեն պատկերացումներից վեր Աստվածը, բայց այս նույն Աստվածը բնակվում է խոնարհ սիրտ ունեցողների հետ։ Նույն Աստվածը հաճել է, որպեսզի գա մեր մեջ բնակվի, նույն Աստվածը ամեն կիրակի օրը այդ հաղորդության միջոցով մտնում է մեր մեջ և բնակվում է մեր մեջ։ Եվ նույն Աստվածը, որ մենք հավաքվում ենք պարզ հավատացյալներս, վստահելով Աստծուն, նվիրված Աստծուն, որ երազում ենք և ձգտում ենք, ջանք ենք անում սուրբ կյանք ապրել, հավաքվում ենք, Քրիստոսի անունն ենք անշնում ինքը այստեղ մեր մեջը։ Ահա այս հավատով, այս ուրախությամբ, ուրեմն մենք պետք է ապրենք մեր կյանքը, շարունակենք մեր կյանքը, միշտ իմանալով, որ Աստված խորհուրդ է, մենք չենք կարող Աստծո մասին ոչինչ իմանալ, եթե ինքը անձամբ չհայտնի մեզ։ Աստված խորհուրդ է, մենք չենք կարող նսեմացնենք խորհուրդը, չենք կարող այս գաղտնիքը բացենք մինչև վերջ, պարզ լինի։ Մենք միշտ, ուրեմն, կարիք ունենք Աստծո սովորելու, միշտ կարիք ունենք, ուրեմն, եկեղեցու վարդապետության և այս դավանության մեջ, ուրեմն, բարթակվելու, որպեսզի հանկարծ նույն սխալները, որ մարդիկ գործել են, մենք էլ չգործենք, որպեսզի կարողանանք վստահել Աստծուն։ Եվ մի բան էլ ասեմ, և քանի որ ժամանակը վերջանում է, վերջացնենք, ուրեմն, Աստված է միշտ ճիշտ, և այս երկրի վրա միշտ եկեղեցին է ճիշտ, բայց եկեղեցին իր ամբողջության առումով, տիեզերական եկեղեցին։ Ինչ որ տիեզերական եկեղեցին կապում է երկրի վրա, Աստված համարում է կապված երկնքում, ինչ որ արձակում է երկրի վրա, համարում է արձակված երկնքում։ Դրա համար ամբողջ տիեզերական եկեղեցու որոշումները միշտ ճշմարտությունն են, որտեղ Սուրբ Հոգին, Հիսուս Քրիստոսը ներկա է այդ որոշումների մեջ։ Դրա համար մենք կարող ենք վստահել եկեղեցու վարդապետությանը, մենք կարող ենք վստահել, ուրեմն, եկեղեցու դավանությանը, որտեղ էսի ամբողջ տիեզերական եկեղեցին որպես Քրիստոսի մարմին, գլուխներ Քրիստոսնա, հավաքվել է եւ այս որոշումները կայացրել է, անձամբ ստացել է Սուրբ Հոգուց, Քրիստոսից, այսինքն մեր հեղինակությունը Աստված ինքն է այդ եկեղեցու միջոցով, ոչ թե այս կամ այն մարդու բանը։ Եվ եկեղեցին, տիեզերական եկեղեցին, նույն այդ հայրենը, որ տարբեր տեսակի գրվածներ են գրել, որոշ բաները, որ չի համապատասխանել եկեղեցուն, ասում են, այս ինչը սուրբ հայր է, այս բայց այս բանը ես չեմ ընդունում, տիեզերական եկեղեցին, ասում են, այս գաղափարը ես չեմ ընդունում, մարդը սուրբ է, սուրբ կյանք ապրել, բայց այս գաղափարը սխալ է, տիեզերական եկեղեցին, ասենք, ասում է, այս հատվածը իրա մտքերի սխալ է, դրանով ոչինչ չի լինում, մենք գիտենք, որ այսինքն տարբեր մարդիկ տարբեր կարծիքներ կարող են հայտնել, բայց տիեզերական եկեղեցու կարծիքն է վերջո, որ բոլոր այս մարդկանց վերջնում է և սրբացնում է, մաքրում է, զտում է այս բանը։ Մենք էլ նույն այդ եկեղեցու անդամ լինելով կարող ենք մենք գաղափարներ ունենալ, կարող ենք հայտնություններ ունենալ, կարող ենք տարբեր տեսակի ուրեմն նոր բաներ լսել, մի հատ պետք է ճշտենք, արդյոք սա համապատասխանում է տիեզերական եկեղեցու ուրեմն մտածելակերպին, արդյոք համապատասխանում է առաքելական եկեղեցուն կալմերը։ Եթե այո, Փառք Աստծո, եթե ոչ, չհպարտանանք, ասենք, չէ, իրանք չեն հասկացել, ես մի քիչ ավելի լավ իմացա։ Եկեք ընդունենք, որ ոչ թե հնարավոր է, այլ հաստատ իրանք մեզնից լավ են իմացել։ Մի մտածեք, որ Անտոն Անապատականը համբյուտեր չի ունեցել, մեզնից հիմար ա եղել կամ հոգիով ավելի պակաս ա եղել։
Այդպիսի բան չկա, նոր բան չկա այս աշխարհի մեջ, ամեն բան արդեն Աստված ա, խոսված ա, մենք պետք ա, ուրեմն, խոնար լինենք, ընդունենք այն, ինչ որ արդեն եղել ա, ինչ, այն ինչ եղել է, նույնն է լինելու, ու այն ինչ կատարվել է, նույնն է կատարվելու, արևի տակ ոչ մի նոր բան չկա։ Հարկ Աստծուն իր այդ մեծ խորհուրդները մեր նման պարզ մարդկանց սպասելու, հայտնելու համար, թող Աստված փառավորվի մեր կյանքով, թող մեր պտուղների մեջ երևա Աստծո կենդանի ներկայությունը, եւ այդ ժամանակ ես վստահ եմ նույն բանն ա լինելու, ոնց որ միշտ եղել ա, եթե տեսնեն մեր պտուղները, եթե տեսնեն մեր իրական քրիստոնեական կյանքը, մեր շրջապատը կփոխվի եւ մեր երկիրը կդառնա քրիստոնյա։ Այսպես ա եղել միշտ եւ այսպես էլ գնալու ա։ Երբեք մարդիկ չեն նայում, ով ինչ ճառասեց, ով ինչ խոսք ասեց, մարդիկ նայում են, ով ոնց ա ապրում, եւ ըստ իրաց ապրելակերպեր ուրեմն դարձ են գալիս եւ ուրեմն կամ դարձի չեն գալիս։ Այսօր ցավոք սրտի մեր քրիստոնեությունը մենակ գաղափարների մեջերա եւ լեզվակրիվա եւ խոսքա, կյանք չեն տեսնում մարդիկ, կյանք չեն տեսնում, դրա համար մեր այս վստահանները դատար կա, կիսով չափ դատար կա, եւ ուրեմն չենք կարողանում մեր շրջապատի մեջ ավելուս լինենք։ Թող Տերը ողորմություն անի, խոնարհեսնենք մեր սրտերը, մեր մտքերը կարողանանք Աստծու լսել եւ Աստծո ուզած ձեւով ապրել, որպեսզի փառավորվի Սուրբ Երաշխիությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։ Ամեն։